思考者，如果是如果可能他被定叫他穷人。Որքան էր հանդիպումը կարոտացել համար իսկապես։ Հանդիպումը դա շատ կարոտացել, ասեմ ավելին, ես վերջերս իմ հանդիպումները նաև ունեք իմ ազատ եղբոր հետ կամ հայրիկիս հետ բավականին կարոտացել, որովհետև առանց չափազանցնելու ամիսներով չեմ տեսնում։ Մկոյին էլ բավականին երկար չէի տեսել, Մկոներից բավականին երկար չէի տեսել, կարոտացել երկու ձևով, նախ այսպես կախառնվեցինք և այլն, և երկրորդը կարոտացել նաև բեմի վրա Մկոյին տեսնելով, ճիշտ է, այս մի քանի փորձ արել եք, չէ՞ գրք խառնվելու, շատ բարեր, որովհետև նախ երբ ես չէի ստացվել, որ ես վիճակում ենք, միշտ իրար բեմի վրա կողքից ենք տեսել, կամ կուլիսներից, եթե մեկը բեմում չէի, կուլիսը բեմում էի, կամ հանկարծակի իրար հետ արդեն միասին։ Իսկ այսպես շատ բարդ։ Ահա, հետաքրքիր ձևաչափ էր։ Հետաքրքիր էր։ Էս էլ զգացինք։ Սպասում եք հանդիպմանը, թե անակնկալ էր։ Իհարկե, չէ, անակնկալ չէ, սպասում ենք, սիրով սպասում ենք, որ շատ հրաշացա եմ, որսեցի լավ հարցում է, բրական տպավորությունը շատ լավ է, շատ դինամիկ է, շատ աշխուժ է, շատ ուրախ է, այնտեղ ծանր աշխատանքային նորմայից հետո բավականին հիմա լրիվ լիցք եմ հավաքել, նորից կար մի ինչքան աշխատել եմ, երկար գնամ աշխատել, սա առանց չէ, և ինչն էլ նաև դերասանների ճիշտ ընտրությունը, ճիշտ բաշխումը գործողությունների, այսինքն որ այդ հիմնարկում, որ չկա ասենց շատ բան չէր, այսինքն անտարբեր բարձանում, այսինքն այդ բարձրից ցենտեստը նաև այդ գործողությունների մեջ ընդունվում, չկա անտարբեր բարձրանում, որը շատ կարևոր է դերակայացնելու շատ աճելի, շատ շատ լավ, ես կարկայից մեծ աջիք ստացիք։ Իսկ ամենասիրելի հատվածը, որն էր, օրինակ ձեզ էլ անդրադարձանները։ Ահա, շատ սիրով ծիծաղելու և լավներ, չէ, ձեզ չեմ կարող ասեմ, որ մեկ սիրելի, բայց շատ հատվածներ կար, որ շատ և հումորով էր, և նաև իր ասելիք ուներ, հիմա ես պայն չեմ կարող անձնացնեմ, վստահ, երկրորդ երրորդ անգամ ունեմ, արդեն ավելի պրոֆեսիոնալ պատասխան կտամ։